Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինչ է անում ներքին գործերի նախարարությունը քննության հետ կապված թաղապետի պահվածքի։ Եթե չեմ սխալվում, այդ դեպքով վարույթ կա նախաձեռնված եւ բնականաբար համապատասխան քննչական գործողություններ են տեղի ունենում։ Մեղադրանքներ այլ են, ասում են ինչու իրավապահ համակարգը նախապես չկանխեց այդ ինչ տեղի ունեցավ Մեղրի թաղապետարանում, մեղադրում են քաղաքական ուժերը իրավապահների թերացման համար։ Կար մի բան, որ ՆԳՆ-ն կարող էր անել, որ այդ սկանդալը տեղի չունենար եւ չի արել։ Ես կարծում եմ, որ ոստիկանությունը շատ արագ արձագանքել է դեպքին, երբ որ արդեն առերևույթ տեսանելի էին, որ հանցագործության հատկանիշներ պարունակող արարքներ են տեղի ունենում եւ դրանից հետո տեսանելի ա եղել, բավականին հանրային էր ամեն ինչը։ Ոչ, չեմ կարծում։ Կարծիքներ կան, որ ուշացած եք արձագանքել, որովհետև երբ թաղապետը զանգահարում եւ հայհոյանքներ էր հնչեցնում, այդ ժամանակ պետք է գործողություններ հաջորդեին։ Կարծում եմ, այդ ընթացքում որոշակի ուսումնասիրություններ տեղի են ունեցել, այդուհանդերձ ես նորից մնում եմ իմ կարծիքին, որ արձագանքը այդ պահին չի ուշացել։ Եթե այդ ժամանակ կանխվեր եւ թույլ չտար, երբ որ հայհոյանքներ էր հնչեցվում այդ գործընթացը, չէր հաջորդի այն, ինչ տեղի ունեցավ։ Բայց ինչու, երբ որ այդ ժամանակ տեսախցիկների առջև հրապարակվում էր, թե ինչպես է թաղապետը հայհոյանքներ հնչեցնում սեռական բնույթի ակտիվիստին, այդ ժամանակ որևէ գործողություններ չհաջորդեցին։ Եւ դրան հաջորդեց արդեն որ պետք է լինեին։ Այսինքն նորմալ էր այն, ինչ որ հրապարակվում։ Ես ընդհանուր առմամբ չեմ կարծում, որ նորմալ էր։ Եկան տարան բռնության ենթարկվածին։ Ես կարծում եմ, որ Ծեծը չէր լինի։ Ես գիտեմ, որ քրեական հետապնդում է հարուցված նաև թաղապետարանի աշխատակիցների եւ եթե չեմ սխալվում, նաև թաղապետի։ Թաղապետը ներողություն է խնդրել այդ դեպքի համար, ներողություն է խնդրել քաղաքապետարանի նիստում։ Արդյոք եւ արդեն կարծիքներ կան, որ կարելի է մարդկանց ծեծել եւ ներողություն խնդրել եւ դրանով, այսպես ասած, ամեն ինչ կհարթվի։ Սա Բայց այդ դեպքով վարույթ կա նախաձեռնված, այսինքն ներողություն մարդու ներողություն խնդրելը մարդու իրավունքն է եւ ինքը արտահայտվում է եւ զղջացել է արարքի համար, բայց մյուս մասով պատասխանատվության առումով քրեական վարույթ կա նախաձեռնված, ես չգիտեմ դա արդեն նախաքննության մարմինը ինչ կդիտարկի, հա, ներողություն խնդրելը որպես մեղմացնող հանգամանք կամ կդիտարկի կամ չի դիտարկի, բայց դրանից Այսինքն մի ավելի շաբաթ չունեմ պետք ասել։ է անցնել նոր որոշել, որ պետք է ներողություն խնդրի։ Ես չեմ կարող թաղապետի տեղը պատասխաններ տալ։ Պարոն Մկրտչյան, ոստիկանությունը ինչ սկզբունքով առաջնորդվեց, որ բերման ենթարկեց ոչ թե հարվածողներին, այլ այդ հարվածները ստացածներին։ Ոստիկանությունը արձագանքում է իր ունեցած տեղեկատվության հիման վրա, հասնում է դեպքի վայր, գնահատում է իրավիճակը, համադրում է տեղեկությունները եւ որոշումները կայացնում է իր ուսումնասիրություններով ստացված գնահատականների վրա։ Լայվը չէին նայել, ուղիղ հեռարձակումը, որտեղ պարզ երևում էր, թե ինչպես էին հարվածներ հասցնում այդ բլոգերին, այսինքն դա չէին նայել եւ գնացել էին ինչ որ պահ էին ֆիքսել եւ դրա վրա հիմնվելով։ Ես նման բան չասացի։ Ես ասացի, որ ոստիկանությունը արձագանքում է եւ արձագանքել է եւ րոպեներ հետո ոստիկանության ծառայողները ներկա են եղել այնտեղ, կարծում եմ սկզբում փորձել են ընդհանուր հասարակական կարգը պահպանել, հետո նաև ամենայն հավանականությամբ ուսումնասիրել են մյուս ձայնագրությունները, որոնք առկա են եղել եւ բնականաբար վարույթ է նախաձեռնվել եւ այս պահի դրությամբ մենք ունենք վարույթում ներգրավված եւ անձինք, որոնց նկատմամբ քրեական հետապնդում է հարուցված։ Պարզապես նորմալ չի, երբ որ մի կողմից տանում են կռվի, մյուս կողմից թողնում են, չեն տանում, այսինքն ոստիկանությունը։ Գուցե ոստիկանները պետք է երկու կողմին տանեն եւ պարզեին այդ ամեն ինչը բաժնում։ Ես այս պահին չեմ կարող ասել կոնկրետ քանի հոգի է տարվել, քանի հոգի է ձերբակալվել։ Համենայն դեպս տեսաձայնագրության մեջ մեկ անձ, մեկ քաղաքացի կոնկրետ օրինական պահանջ չի ենթարկվելու կադրեր եմ ես ինքս տեսել եւ կարծում եմ առաջնահերթ գործողությունը ձերբակալման կատարվել է այդ անձի նկատմամբ։ Այլ թեմայով մեկ հարց, պարոն Մկրտչյան, ներքին գործերի նախարարությունում արդյոք Նիկոլ Փաշինյանին համարում են քյասիբի ռադիո, թե ոչ, որովհետև նա կառավարության նիստում ելույթ ունեցավ, մայթերը այլ առարկաներով զբաղված լինելու առումով շինանյութ եւ այլն եւ մեքենաների կայանում եւ ասես տպավորություն է, որ քյասիբի ռադիո եմ խոսում, Ոչ, ներքին գործերի նախարարությունում չեն համարում նման բան։ Ժամանակում մայթերի վրա մեքենաներ կայանել, ինչ որ մարդիկ իրենց պատի ռամենա մեքենայի հանել դնել։ Իր ուժերի չափով ոստիկանությունը փորձում է արձագանքել եղած դեպքերին, նմանատիպ դեպքերի վերացման համար եւ բնականաբար ռեսուրսի ներածով է անում, իսկ առավել էֆեկտիվ աշխատելու համար ձեռնարկվում են միջոցներ։ Շնորհակալություն։